Bortnialder, Merisus Christos, Amen. Haid mers, vorel Kinesis, Sur Yeritianum Ko, Kinesi Arkaitium Ko, Yeritin Kam Ko, Orpes Ver Kinesi Verdi, Esas Merana Pazur, Tunez Aisor, Yepom Mes Partis Mer, Orpes Yemekom Meros Partapanas, Yemitanires Mesi Potsution, Այդ պրգյաս մեզ իկար է, զիքոյ արկայություն և զորություն և պար կավիտյանս ամեն։ Հոգվոց նանգուցելով Քրիստոս աստված, առահանգիստ և որմություն և մեզ մեղավորած շնորհիաստողություն անցանած։ Եվ եվս խաղությանս տեր աղաչեսուկ, վաստանգության հոգվոց աղաչեսուկս պրգիչն մեր Քրիստոս, Զիզնոսան դարդարսն դասես է, եվս մեզ կեցուս է շտորի ողորմության յուրո, ամենակալ տեր աստված մեր կեցո եվ ողորմյա։ Տեր ողորմյա, տեր ողորմյա, տեր ողորմյա, Քրիստոս, որդի աստուծո անուխակալ և բարեկուտ, գտա առաջագան սիրովըտ իհոքիս համորեն ընջեցելոց ազգիս հայոց, եվս առավել հիշյատեր, սոքիս ամմել զոհից, որ կատարեցան իր ջարդս Բաքվի և Սումգայիթի։ Հիշյա, որ մեծի գալստյան արքայությանքո, առարժանի ողորմության, թաղության և թողության մեղաց, դասավորյալ բայձարացուն ցուրտս քո աչակողման դասում, զիդու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանիայց և մերելոց, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և ավիտյանս, Adikeniz. Amen.
այս մամուլը կրում է, որ ասեն ախտի դնորենը ձեր ընտանիքի դեմ հակակարգչություն իրականացել, ինչ կասեք։